Սերգեյ Ավանեսյան, ծնվել է 1969 թվականին, Երևանի բնակիչ է։ Վարդան Պետրոսյան, ծնվել է 1970 թվականին, բնակվում է Երևանի Խուդիակովի փողոցում։ Ռոբերտ Պետրոսյան, ծնվել է 1969 թվականին, Կոտայքի մարզից է։ Նրանց ապօրինի թմրամիջոց պահելու, օգտագործելու և իրացնելու կասկածանքով են բերման ենթարկել։ Նոյեմբերի 16-ին ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության, թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության աշխատակիցները, Շենգավիթի բաժնի քրեական հետախույզների հետ ստացված տեղեկություններն իրացնելով, Արշակունյաց պողոտայից կասկածյալներին իրենց իսկ Opel Magnish-ի մեքենայով բերման ենթարկեցին ոստիկանության Շենգավիթի բաժին։ Ռոբերտ Պետրոսյանի անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց փայլատի տեղի մեջ փաթեթավորված կես դեղահապ և յուրահատուկ հոտով դեղնականաչավուն զանգված։ Ըստ նրա հայտնաբերվածը Սուբուտեքս և Մարիխուանա տեսակի թմրամիջոցներ են։ Օփելը Վարդան Պետրոսյանինն է, շուտով կպարզվի, թե մեքենայում ինչ կա։ Ներարկիչներից բացի զննությամբ ոստիկանները պոլիեթիլենային տոպրակով դարձյալ դեղնականաչավուն զանգված հայտնաբերեցին, և սա ամենը չէ։ Նոյեմբերի 18-ին Սերգեյ Ավանեսյանի բնակարանում խուզարկությամբ հայտնաբերվել են տրամադոլ, դիազեպամ, ռանիտգին, նոնտրես, լևմեպրոմազին հոգեմետ դեղեր, իսկ Ռոբերտ Պետրոսյանի տնից Ku-118 գրառմամբ 34 դեղահաբ, 1-2 գրառմամբ 16 դեղահաբ և թերթի մեջ փաթեթավորված դեղնականաչավուն չորացված զանգվածներ։ Հետագա միջոցառումներով պարզվել է, որ Ռոբերտ Պետրոսյանին 8 գրառմամբ բուպրենորֆին թմրանյութն իրացրել է Արշակունյաց պողոտայի բնակիչ Արայիկ Դանիելյանը։ Նոյեմբերի 18-ին Դանիելյանը նույնպես բերման ենթարկվեց ոստիկանության Շենգավիթի բաժին։ Փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ, Արայիկ Դանիելյանը կալանավորված է, քննությունը շարունակվում է։